Արցախի Հանրապետության սիրելի քաղաքացիներ, իմ շատ սիրելի հայրենակիցներ, նախ ուզում եմ ձեզ դիմել, հիշեցնելով, որ և Հայաստանում, և Արցախում կորոնավիրուսը դեռևս շատ բարձր մակարդակի վրա, և հորդորում եմ ձեզնից յուրաքանչյուրին, որպեսզի դիմակները կրեք և պահպանեք առողջության բոլոր հնարավոր պաշտպանական նախապայմանները, բայց քանի որ ես իմ գործընկերներից և խցիկներից հեռու եմ գտնվում, թույլ կտաք հանել շատ կարճ ժամանակով և ձեզ հետ զրուցել մի քանի րոպե։ Այցելում եմ Արցախ, Արցախի Հանրապետություն, ընտրություններից հետո և խորհրդարանական և նախագահական առաջին անգամ, իհարկե հանդիպել եմ Արցախի Հանրապետության նոր ղեկավարներին արդեն իսկ Երևանում, սակայն ուրախությամբ այստեղ եմ, որպեսզի շնորհավորեմ նորընտիր նախագահին այս փայլուն հաղթանակի առիթով, միաժամանակ շնորհավորեմ Արցախյա հայության, Արցախի Հանրապետության բոլոր քաղաքացիներին շատ բարձր մակարդակով անցկացրած խորհրդարանական և նախագահական ընտրություններին, նաև նրանց, ովքեր մասնակցելով ընտրություններին չեն հաղթել, բայց մասնակցությամբ ցույց են տվել, որ Արցախը ժողովրդավարական և ազատ երկիր է և կարող է ամենաբարձր մակարդակով անցկացնել ընտրություններ։ Նախագահի հետ մեր զրույցները և նաև իր գործընկերների շատ օգտակար էին և մեր հիմնական քննարկման ուղղությունները նախ և առաջ միասնականության մասին էին։ Արցախը օրինակ է ցույց տալիս միասնականության ընտրություններից հետո, որ տարբեր քաղաքական ուժեր միացել են նույն կառավարության մեջ և ծառայելու են իրենց հայրենիքին, մեր հայրենիքին, Արցախի Հանրապետությանը։ Խոսեցինք նաև զարգացման տարբեր ուղությունների մասին և եթե շատ պարզ փորձեմ նշել, ապա հետևյալը, ես կարծում եմ, որ Արցախը և Արցախի Հանրապետությունը մեկ ընտրություն ունի ապագայի համար և այդ ընտրությունը հզոր Հանրապետություն լինելն է և մնալը։ Արցախի հիմնահարցը ուրիշ լուծում չունի, բացի հզոր Արցախից և հզոր Արցախը ունի հավանաբար 4 հիմնական սյուներ և դրանցից առաջինը իհարկե արցախահայության հայրենասիրությունը և կամքն է, որ իր հետևից տանում նաև ողջ հայության և Հայաստանի Հանրապետության և Սփյուռքի հայրենասիրությունը և նվիրումը Արցախին և Արցախի արդար դատին։ Երկրորդ սյունը ես կարծում եմ դա բանակն է, Արցախը ունեցել է և 28 տարի առաջ հաղթական բանակ է ունեցել և այսօր ունի հաղթական բանակ և ամեն ինչ պետք է անենք, որ այդ բանակը մնա այս Հանրապետության հիմնական սյուրերից մեկը։ Երրորդ սյունը դա Արցախի Հանրապետության տնտեսությունը և հզոր Արցախը պետք է հզոր տնտեսություն ունենա և այդ տնտեսության առանցքը իհարկե գյուղատնտեսությունն է և սրա մասին մանրամասն քննարկեցինք Հանրապետության նախագահի հետ և շատ գործնական, թե ինչպես Հայաստանի Հանրապետության նախագահը և իր գործընկերները կարող են օգտակար լինել, օգնեն Արցախին, որպեսզի զարգանա տնտեսությունը Արցախի։ Եվ իհարկե 4-րդ սյունը դա ժողովրդագրությունը, այսինքն դեմոգրաֆիան։ Արցախը պետություն է, որը կարող է 2-3 անգամ ավելի բնակչություն ունենալ, հետևաբար մի քանի անգամ ավելի մեծ տնտեսություն, հետևաբար ավելի մեծ բանակ և հետևաբար եթե իրար հետ կապելու լինենք, ապա հզոր տնտեսություն, հզոր ժողովրդագրություն, այնպես որ իմ այցելությունը շատ պրոդուկտիվ էր, ուզում եմ վստահ լինեք, որ և Հայաստանի Հանրապետության նախագահը, և Հայաստանի Հանրապետության վարչապետը, կառավարությունը, բոլորս կանգնած ենք կողքին Արցախի և ամեն ինչ պետք է անենք, որ Արցախի Հանրապետությունը շարունակի զարգանալ և ի վերջո պատմական իր առաքելություն անի մեր ողջ ժողովրդի համար, այսինքն Արցախի ազատ, ժողովրդավար, հզոր Հանրապետությունը տանի անվերջություն։